Ստեղ եք աշխատում, ինչով եք ստեղ դեռ։ Հա, ստեղ եմ աշխատում, բանվորություն եմ անում։ Երեք որպեսի ոչ աշխատանքային օրեր, ասենց շուտ ենք փակվել, ասացինք պաշտը դասավորում անենք, որպեսզի որ ոչ մեկին չխանգարեմ, մեքենան ստեղ է կայնացրել, ու գնացել էի պահեստ աշխատելու, հետո քամի էր, ասեցի գամ մեքենան հանեմ, այնալ միջև եկա, արդեն ավտան չկարել, որովհետև նախ չթույլատրված տեղ է այն կոմը, ստեղ էլ թույլատրված է, այսինքն որ իրանց մեղքով այլ է, հիմա գնացի քաղաքապետարան, որ ասեի, ասենց դեպք ա տեղի ունեցա, ասեցին մենք չենք կարա ինչ-որ բան անենք, գնա գայի, գայի էլ գնացի, ասեցին ժամը 4-ին արի, հիմա չգիտեմ, ժամը 4-ին էթամ ընդ է ինչ կասեն, ու տենց ցաղորը կողը ասենց խափեն ու ոչի բան չանեն, հիմա ուզում եմ ասեմ, որ այդ հարցը շուտ վերանայեն կամ ինչ-որ մի հատ պատասխան տան, կամ գան գնա ավտոն հանեն, ասենց մնացել է, ասում են աշխատանքներ ա տարվում, բայց ոչ մի աշխատանքներ էլ չի տարվում, հիմա տենում ենք էլի։ Մեքենան Երևանից տեղը այն էլ ոչ եկել ա մի հատ։ Ոչ եկել ա, եկավ այնը, որ գազ փակի, բայց չկարացա, որովհետև տեխնիկա չկա, ասում են մենք չենք կարա ձեռով ինչ-որ բան անենք։ Հիմա մինչև նա գազն էլ փակած չի, այսինքն գազը փակ չի, բայց ասում են գազի հոտ չկա, բայց կարող վտանգավոր ա էլ հիմնականում։ Դա ճիշտ որ ես եմ, որ իրանց որ խորուր տալի ոնց անեն, ինչ անեն, բայց ոչի բան չեն անում։ Բայց դա ամեն դեպքում վտանգավոր է, էլի գազով մեքենայ ենքը։ Հիմա աջակցության որևէ ծրագրի բան ունեք, հա, հույս ունեք։ Դա, հա, պիտի գոնե օգնեն, էլի, որովհետև իրանց մեղքով այս տեղի ունեցա, ոչ մեկը նախ ինչ չի եկել, ասել, չթույլատրված տեղ ա, մի կանգնի, ուրիշ բան, եթե ես իրանց ասացա չանեի կամ իմ մեղքով լիներ, կընդունեի իմ մեղքը, բայց որ դա թույլատրված տեղ ա, էլ աշխատել են, ասել մի խոսքով ունի։ Այսինքն այն կողմում չթույլատրված է, իրանք ռիսկը հաշվեն առել, որտեղ վտանգավոր է, բայց սա վտանգավոր չի։ Վտանգավոր չի, հա։ Նախ ես էլ որ մասնագետեմ, ես չեմ կարող ասեմ, այդ չենք կբլվեր թե չէ, բայց իրանք են, չէ՞, մասնագետները, պիտի որ իրանք ասեն։ Ամսի 2-ին դաժե թուղթ են տվել, որ գնա ապամոնտաժ են, բայց ոչ մի ապամոնտաժը չի գնում ըստե։ Հենց 20 օրից ավել են, այսօր ես ինչ մանամ, դա արդեն կառավարությունը պիտի ասի կամ չգիտեմ, այնի ասում միս տեսոր են արել, ասում են դե եկեք քանդենք, կարծես դե արդեն դա միչեվ որ քանդենք կա որ էլի վնասներ լինի, հիմա կա որ ես էի որ մեքենայի որ մեջ էի, օրինակ իմ համար նստած կամ ըստ է որ լիքը մարտիկ են լինում, լավ է այդ օրը ոչ աշխատանք են երբ բոլորը գնացել են տուն, դե փող վարչապետն էլ ասել է դե հուսանք մոտ փլուզումներ չեն, դե հուսալով չի, դե հաստատ կփլուզվի, նայեք վտանգավոր այդ չենք էլ։ Իսկ գները, այդ որ ասում եք աջակցության ենք սպասում, այս մի ճշտող հարցնել բան անենք, այս ձեր անձնական մեքենաները, հա, ինչ-որ անձնական մեքենաներ նորերի վերցրել, այո։ Հա, այտենց էլ ինչ-որ մի բան։ Դեռ ամբողջ գումարը չեք փակել, բայց դե արդեն փակում եի, էլի։ Հիմա արդեն էլ չունեմ ոչի բան։ Հասկացա։ Դա էլ իմ ապրելու միջոցն է։ Հասկացա։ Բայց sense for knowing եք, այս ձեր անձն աշկով էլ ասում եք մասնակեր չմս, ձեզ ո՞նց կգնահատեք այս պահին, հիմա նորից ռիսկեր, վտանգներ։ Այո, կան վտանգներ, պարզ չի որ վտանգավոր այլի շենքը։ Նախ հիմա պիտի աշխատողներ լինեն, փակեն, մարդ չգնան կամ, բայց տանում եք մարդ չկա իմաստը, ոչ մի անվտանգություն չի հասկվում, բան չունեմ ասել, անվտանգություն հասկվում այն կոմից, բայց այն կոմը վտանգավոր չի, հիմնականը ստեղ ա վտանգավոր, պետք ա ասել հսկեն, պա նայեն, ես իմ, այդի անես չի վեշնի այդ գործերի մեջ եմ, բայց դա իմ իմանալով ասում եմ էլի, որ սխալ ա եսի։